Բարև ձեզ, Factor TV-ի եթերում ենք զրուցում ենք Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի ղեկավար Աշոտ Բլյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բլյան։ Բարի օր։ Պարոն Բլյան, դուք հետևում եք նախարարի քարոզչությունների դեմ այս բողոքի ցույցերին, ինչ կարծիք եք դրանց մասին։ Ես աշխատում եմ չկենտրոնանալ երկու պատճառով, որովհետև բանա շատ բազմազբաղ եմ, հատկապես հիմա աշխատում եմ չկտրվել իմ գործից, հիմա շատ ուշադիր եմ իմ հրոպեի, ժամի, օրվա նկատմամբ, կարողա տարիքից շատ թանկ եմ գնահատում։ Եվ երկրորդ, գիտեք, այդտեղ ես բան չեմ տեսնում, աղբյուր չեմ տեսնում ինձ համար, խուլերի խոսակցությունը, որին ես չեմ կարող մասնակցել, չի երևում իմ անելիքը այդտեղ, սպորտային հետաքրքրություն չունեմ։ Նկատի ունեմ, դուք չեք հետևում, թե ինչ են պահանջում ուսանողները և ինչու են դա պահանջում։ Չէ, ինքը գիտեմ, պահանջը գիտեմ, որով ես ասում եմ, հետևում եմ պրոցեսին, զարգացումներին, ուսին բանին, ես այդ նկատի ունեմ, թե չէ, այնպես իհարկե գիտեմ։ Հա, իսկ ինչ եք մտածում ուսանողների պահանջի մասին, ավելորդ է խոսել։ Ոչ թե ավելորդ է խոսել, ինձ մի քիչ ուրիշ բանը հետարկում, որովհետև վաղը կարող է մի ուրիշ խումբ, օրինակի համար, սիրելի, ուսանողները չեն կարող, ես չեմ կարող, մարդկանց իրավունքն է, այդը խորուր տալը կամ քննադատելը իմ անի մեջ չի, չէ, ես այդ տեսակը չեմ, բայց վաղը մի ուրիշ խումբ կարող է հայտնվի, էլի խումբ, ինձ ավելի շատ հետարկում ընդհանրապես, ինչպես ենք պատկերացնում Հայաստանում փոփոխությունների շարունակումը, որովհետև ես ամեն ինչ եղավ, որովհետև ենթադրում էր, որ փոփոխությունների պահանջ կար, հանրային պահանջ կար։ Կարծես թե փոփոխություններ արվում են, հա՞։ Եվ դրա համար եմ ասում, այդ արտահայտված պահանջ կար, եւ հիմա սա վտանգավոր բան է ստեղծում, որ կարող ենք կենտրոնանալ հասարակությամբ ոչ թե փոփոխությունների ընթացքի, դրանց կազմակերպման ձևի միսի բանի վրա, այլ ինչ-ինչ բաների, հենց գուցե դա փոփոխությունների բանը այդ ձևի կազմակերպման բանը վրիպումներն են։ Այսինքն եթե դուք լինեիք նախարար, ներողություն պարոն Բլյան, եթե դուք լինեիք նախարար, այդ հարցը կդնեիք ասպարեզում, որ հայոց լեզուն և պատմությունը պետք է լինեն հայեցողական բուհերում, այսինքն այն բուհերում, որոնք մաթեմատիկային դասավանդում, ֆիզիկա, չգիտեք, հիմա նայեք, դրա մասին չի խոսքը, այդքան դրա մասին չի խոսքը, հիմա որ վերցնենք, ինչի բերեց, ասենք հանրակրթության փոփոխությունները, որի մասին խոսում են տարուկես գոնե այդ մասին խոսում են, չէ՞, ու հանկարծ զուտ փողոց որպես հանրային, հա, զրույց, ես նրան անվանում եմ վերածվեց գյալաջի, բերվեց հայոց եկեղեցու պատմության հետ կապված, մեկը որ բռնես մարդկանց մի խմբի, ընդվորում գրագետ, ասես մի հատ ձևակերպեք, կարողա չկարողանան ձևակերպել։ Թե ինչու պետք է եկեղեցու պատմությունը դուրս գա։ Չէ, ինչի մասին է խոսքը։ Ինչի մասին է խոսքը, ոնց եղավ, ոնց հասանք դրան, որովհետև հանրակրթության փոփոխությունները, որովհետև դրանք շատ ավելի լուրջ բան, նույն էլ բարձրագույն կրթության, մի կողմից կրթության մեջ փոփոխություններ իմ խորին համոզմամբ հիմա պետք է սկսվեին բարձրագույն կրթությունից, մենք խոսում ենք ամբողջական մասնագիտական կրթության համակարգի մասին, ու մի կողմից տեսեք, հրապարակը եկել ինչ, չէ, հայոց լեզվի, կարդում եմ, հա, անկախ սեփականության ձևից և մասնագիտությունից, օրենքը բարձրագույն և հետբուական մասնագիտական կրթության մասին, հա, բարձրագույն մասնագիտական հիմնական կրթության բակալևրի, կրթական ծրագրում հայոց լեզու և հայ գրականության, հայոց պատմություն առարկաների ուսուցումը ներառում է առնվազն երկու կիսամյակի ընթացքում, որոնք ավարտվում են գիտելիքների պարտադիր ստուգմամբ, չէ՞, սրա մասին է խոսքը, սրա շուրջը։ Ես փորձեցի ինձ հարց տալ, իսկ որտեղ են տեքստերը, այդ հանրակրթության մասին փոփոխությունները, որ ասում են, չէ՞, այստեղ էսպես ենք մտածում անել, ինչ ասելա մտածում ենք, հա, կարող եմ ես բանա տելեպատեմ, ինչ եմ հետևեմ ձեր մտածումներին, հա, ես ժամանակ չունեմ, վերջիկա նախարարության կայք, կառավարության կայք, ազգային ժողովի կայք, համաձայն եք, ես իրավունք ունեմ, չէ, մտնել, փորձել նայել, որտեղ են դրված լուծումները, մոտեցումները, դրանք չկան պարզապես, կամ նույնը բարձրագույն կրթության, և ավելացրեցին նաև, չէ, գիտության, հա,
նոր օրենքի հետ կապված բաները, նորից ուզում ես փոխել հասկանալ։ Իսկ մեծ հաշվի ներողություն, մեծ հաշվի ինչի շուրջը կռիվ է, եթե դա ամբողջը չկա։ Դա հենց այդ եմ ասում, որն է հիմքը։ Ես որ ասում եմ խուլերի խոսակցության, ես չեմ կարող մասնակցել, ես այդ նկատի ունեմ, որտեվ եթե տեքստերը ամբողջական լինեն, բերված լինեն արդեն մի վիճակի, ասենք օրինակ որպես նախագիծ դրված լինին նախարարության կայքում, արդեն նախարարությունը նախ պարտավորություն ունի ինչպես կազմակերպել, այսօր հեշտ չի, այդ եթե դրանք ամբողջական են եւ որոնց մեջ կան, հա, օրինակի համար փոփոխություններ իրական չէ, ապա դրանք կազմակերպելա պետք, դրանք հատուկ լսարաններ են, մասնագիտական լսարաններ են, պետք լինի ներգրավել փորձագետներ։ Բայց հարցազրույցի տեսքով ասում է, պարոն Բլյան, ասենք նախարարության պաշտոնները հարցազրույցի տեսքով ասում են, պատգամավորները նույնը, հատկապես հումանիտար, այսպես ասած, մասնագիտություն ունեցած պատգամավորները, որ իրենք գնում են մի բարեփոխման, որտեղ ուսանողների վրա է ցանում են ծանրաբեռնվածությունը, որը ենթադրենք պետք չի բարձրագույն մաթեմատիկայի ուսանողին, եւ փոխարեն կենտրոնանալ չեմ մասնակցի, որովհետև ախար մենք խոսում ենք արդեն նոր օրենքի կամ օրենքի փոփոխությունների, ça նշանակում հատուկ խմբեր, մասնագիտական խմբեր, որոնք արդեն մշակումները կատարել են, բերել են ձևակերպումների, եւ ես ասացի մի քանի մակարդակ, առաջին մակարդակը կարելի ասել, որ իրենք անում են բարեփոխումներ, որոնք քննություն չեն անցել։ Դե բա իհարկե, որովհետև կարող է հետ կանգնեն։ Շատ էլ հնարավոր է, հիմա մարդը օրինակի համար խումբա ինքը ճնշումա եւ դու այդպես էլ չես բերում, որ բերվի պետքա կայքում լինի նախարարության որպես նախագիծ, որը դրված արդեն, որը արդեն պաշտոնական, մյուսը կառավարությունն է, չէ՞, երրորդը ազգային ժողովն է, այսպես ինչ է կուզում, հա, որ ինչ անեն, կտրվեն գործից, մյուսից, եւ այնպես տպավորությունն է, որ կարիքն էլ չունեք մասնագետների, մասնագիտական լսարանի, դե չունեք, չունեք, ավելավ չէ մարդիր աշխատանքով զբաղվի։ Ես ասում եմ նաև հետոյի համար, շատ վտանգավոր է այսպես, այսպես առանց տեքստերի, առանց պատասխանատվության, առանց ձևակերպած այս բանի, դրա համար էլ եթերը մեկ էլ տեսնում ես լցված են, խոսում են, ասենք իրենք խոսում են, ես արագ մտնում եմ կայք, ուզում եմ նայեմ ձևակերպում, որովհետև ես դրա ժամանակը չունեմ, ասենք մեկ ժամանակ կլոր սեղան լսել, ինձ համար ավելի հեշտ է 5-10 րոպեում կարդալ տեքստերը, ընտրել այդ բաները եւ փորձել նախ եւ օգտակար լինել այդ առումով, հետո համեմատել, օրինակ 2018 թվականին Լևոն Մկրտչյանի ժամանակ արդեն ներկայացված էր ազգային ժողով էր հասել, չէ՞, բարձրագույն կրթության եւ յետբուհականին չեղա, որտեղ կանգնեց, հիմա արդեն ազգային ժողովում դա չկա, ուրեմն շանկումա նոր նախագիծ ա եկել, որտեղ կանգնեց, ինչով նա չէր բավարարում եւ այստեղ ի՞նչն է ավելացվել, ոչ որպես խոսակցություն, նորից եմ կրկնում, չէ՞, այլ արդեն գործողությունից գործողությունը տվյալ դեպքում փաստաթղթի ձևով կարող ալնեմ մշակումներ։ Պարոն Բլյան, հետևաբար իմաստ չկա, որ նախարարը հանդիպի ուսանողներին եւ փորձի բացատրել, թե ինչու է գնում այսպիսի բարեփոխման։ Ամենակիչը ես ինձ վերապահել եմ խորհրդատուի դեր, մանավանդ ինձ ոչ որպես ուսանողները չեն նահանջում, հրավիրել են, չէ, ուրիշ հարց է, ոչ հրավիրել են, ոչ վճարում են դրա համար, ես ինչի պետք է ինձ թույլ տամ, մտնեմ, ենթադրում եմ, որ մարդիկ գիտեն ինչ են անում, ես ասացի ուրիշ բան, թե դա ինչի կարա հանգեցնի, որ ընդհանրապես հնարավոր չլինի իրական փոփոխություններ իրականացնել, եւ այստեղ շատ հնարավոր է, որ իրական արդեն բանը վտանգը հենց իշխանության ներսում է, որովհետեւ չէ, իշխանության ներսում է, որովհետեւ խնդիրը գիտեք գլխավոր դժվարությունը հենց փոփոխությունների կազմակերպումն է, ուրեմն ինչ ես առաջարկում, ինչ է փոխվում եւ ինչպես ես պատրաստվում, հատկապես եթե դրանում էական փոփոխություններ կան, որոնք կարող են եւ պիտի չշոշափեն հասարակության տարբեր շերտերի, խմբերի շահերը, շատ էլ նորմալ է, մարդը կարող է չհայտարարել, բայց իրականում ինքը իր կոնկրետ շահն է պաշտպանում, օրինակի համար ասենք մի քանի տասնյակ դասախոսների, հայերենի դասախոսների կամ պատմության աշխատանք չունենալու բանը, բայց մարդը ինչի՞ պիտի վերամբարձ բաների հավատա, ինքը գնալու է կոնկրետ, ուրեմն նշանակում ան դուք գիտեք ձեր լուծումը, ինչ որ մի բան եք առաջարկում, հակառակ դեպքում կլինեն խոչընդոտներ, որոնք հնարավոր էլ չի լինի հաղթահարել, բայց հենց կառավարումը սա է նշանակում, չէ՞, նախատեսել, կանխատեսել, չէ՞, առաջարկել, ունենալ քննարկումների, կոմպրոմիսների։ Ուսանողները չեն նահանջում, որովհետև տեքստ չկա։
Գիտեք, եթե լինի տեքստը ամբողջական, ապա նրանց մեջ կլինեն նաև կարդացող մարդիկ, չէ՞, իրանց ետևում դասախոսներ, լուսեր, ընդհանուր բուհական միջավայր, որովհետև ուսանողները առանձին չեն կարող հանդես գալ, այդքան էլ հեշտ չի ուսանողներին կներեք, հա, ուրեմն դնել ինչ-որ բանի գործիք դարձնել, ես դրան այդքան չեմ հավատում, որ այն նշանակում ավելի լայն միջավայրի մեջ այդ բաները պետք է լուծեն։ Պարոն Բլյան, երեկ Հանրապետության վարչապետը անդրադարձավ Մելը ֆիլմին և խոսեց այն մասին, թե ինչպես է հանրությունը փորձում ոչնչացնել մարդուն, որը նրանից հեռու է։ Ըստ ձեզ խնդիրը որտեղ է։ Տեսեք, այստեղ էլ ես չէի ճանաչում, Մելին չէի ճանաչում, ես ընդհանրապես ծանրամարդի և դրա այդ ըմշամարդի հետ կապված, ես դա չեմ համարում հայաստանյան սպորտը, դրա զարգացումը, հեռանկարը, այդտեղ չպետք է փողեր դրվեն, հա։ Ծանրամարդում էլ չպետք է դրվի։ Այո, իմ կարծիքով, հա, դա ինչ է տալիս, հա, ընդհանուր մեր ֆիզիկական բանի տեսակետից զարգացման։ Վարչապետը չափազանց կարևորեց, որ կոնկրետ մելի դեպքում 3 անգամ դրոշը բացվեց։ Չէ, եթե մեդալներ դրոշը բան կներեք, ես խոսում եմ հասարակության, մարդու մասին, իմ մասին, սերնդի մասին, հա, բանը։ Դրա համար ես հետաքրքրված չեմ եւ մենք ուղղակի սա առիթ էր, ոնց որ բա։ Այդտեղ կարծում եմ լավատիվ ծանրամարտը հաճելի է։ Ահա, դե։ Ճաշակի հարցը, չէ՞, մանավանդ ձեզ սազում ա ըմբշամարտ։ Այն պատճառը, որ չի սազում։ Եվ տեսեք, ինձ Լիլիթ Բլյանի աղջկա տեքստը, մոտեցումը այդ առումով բանա, այդպես անգամ օգնեց, փրկեց, որպեսզի ես էլ ինձ նեղություն չտամ։ Եմ հետևել եք Լիլիթի տեքստին, չէ՞։ Կարդացել եմ, այո։ Բայց այստեղ ես չեմ խնդիր առանձնացնի ոչ այս դեպքում, ոչ այն բանի ակցիայի դեպքում, չէ՞, որ Հանրապետության հրապարակում եղավ։ Ես կենտրոնացած եմ էլի բանի վրա, ինչ բարեփոխում ա կատարվել, որովհետև տեսեք ինչ ա ստացվել, կան դրամաշնորներ, առանց դրամաշնորների պետական միջոցների հատկացումների երևի թե դժվար կլինի, որևէ մեկ այլ բան չի առաջարկել, բայց մյուս կողմից էլ ինչ ա փոխվել այդտեղ դրամաշնորների հատկացման մյուսի։ Այստեղ պիտի լիներ ռեֆորմ, փոփոխություն, և տարուկեսը բավական էր կամ այս շրջանը, որ հենց այդտեղ կատարվեին փոփոխություններ, որպեսզի այդ բանի, անգամ եթե ուզենան պխտորեն, հա, երևա, որ չի հաջողվի, որովհետև օրինակ ես չպտի ուզենամ պխտորեմ, հա, չպտի ուզենամ մասնակցել որևէ ձևով, բայց մյուս կողմից ինձ չի կարելի հավատի վրա պարզապես հավատացեք ինձ, ես այդ մարդը չեմ, այսինքն մեխանիզմներ են պետք, նոր մեխանիզմներ, և դրա համար վաղուց ժամանակներ, որ այդ ոչ թե հանձնաժողովները լինեն, խորհուրդները, որ սովետական շրջանից հայտնի են, և ես նրանց չեմ հավատում, և իրանք հանրային որևէ ազդեցություն դրական ունել չեն կարող, այլ նրանք պետք է արդեն լինեին ֆոնդեր, պետական ֆոնդեր ըստ ուղղությունների, և այդ ֆոնդերը այնքան արդեն վստահելի պետք է լինեին հասարակությունը, որ արդեն առանձին մարդիկ ոչ միայն պետական միջոցներ, այլ միջոցներ դրվեին, և տեսեք հնարավոր կլներ, որ այսօր ոչ թե նախարարը հարգելի խոսեր այդ մասին, Slack ուղղված լիներ, ոչ թե այդ ինչ հարց է, որ նախարարի հարցը դառնար, չէ, այլ ուրեմն ուղված կլներ կոնկրետ անձներ, մարդիկ, ում մենք ճանաչում ենք, և խոսակցությունը կլներ կարող է հետաքրքիր։ Մեկ ու կես տարում կարելի է հանրության այնպես բարեփոխել, որ ինչպես Փաշինյանն ասում, չոչնչացնեն մարդուն։ Ոչ թե հասարակությանը բարեփոխել, այլ հասարակության հետ աշխատելու բաներ դնել, մեխանիզմներ դնել, մոտեցումներ, լծակներ։ Տեսեք ինչ է ստացվում, չեմ խոսում ռեժիսորի մասին, ֆիլմը գումարը տրված է ռեժիսորին փաստացի, այդ ռեժիսորը, իսկ ռեժիսորը կարող է լինի տաղանդավոր, հա, ինչպիսին որ կա, ենթադրում եմ, որ կա, էլի հենվում եմ Լիլիթ Բլյանի ասացի վրա, և ինչու չէ, այսինքն և ստեղծագործությանը ֆիլմին ոչ թե կոնկրետ բան է, ռեժիսորը չի խոսում ֆիլմի մասին այդ առումով խոսակցություն, որպես ստեղծագործություն, որովհետև պետք է ֆինանսավորվեր դա, ու մեկ էլ գնաց այդ բանը, չէ, գտան, կենսագրությունը փորփրվեց, բերեց այդպիսի բան, և այդ դեպքում դե պարզ չի, որ հասարակությունը իր բոլոր ախտերով երեսա, ջրի երեսա դուրս գալիս, այդտեղ գիտեք, որ կլնեն մարդիկ, որոնք հրահարում են բան կլնեն, բայց մենք ինչի ենք տալիս այդ հնարավորությունը, և այս դեպքում շարունակությունն էլ հայտնի չի։
Բայց իրոք արդեն անցան խորքային լուծումների բանը, բայց ինչպես են կանոն։ Այսինքն քայլ առաջ ինչպես է լինելու։ Մի էսպիսի հարցել, այսօր ԱԱՀ-ի տեղեկություն տարածեց, որ Իտալիայի Հանրապետության քաղաքացիները ապօրինի որդեգրման միջոցով հայաստանցի երեխաների են դուրս անել հանրապետությունից։ Դուք լսել եք այս մասին։ Հա։ Ով հասկանալի։ Այնուամենայնիվ ձեզ ինչ է կատարվում հանրապետությունում, արդեն կառավարության մակարդակով հանձնարարություն է տրվում ԱԱՀ-ին զբաղվել որոշ շրջանակների և սատանայի միջև համագործակցության ձևերի և ուղիների մասին։ Սա արդեն հնչել է կառավարության այսօրվա նիստում։ ԱԱՀ-ի ղեկավարը հաստատել է, ղեկավարի պաշտոնակատարը հաստատել է, որ վարչապետն իրեն տվել է նման հանձնարարություն։ Անվտանգության խորհրդի քարտուղարն ամենայն լրջությամբ ասում է. Կան քաղաքական ուժեր, որոնք դրանով մտահոգված են, և այդ մտահոգությունը պետք է փարատել։ Որոշ շրջանակների և սատանայի միջև համագործակցության այս մտահոգությունը կա։ Ինչ է կատարվում։ Ինչ է կատարվում, մհեր։ Ես ուզում եմ ձեր միջոցով հասկանալ։ Դեսեք, ես օրինակ բերեմ, կարող է օրինակը բանել չի, կարող է համապատասխան չի մեր օրից։ Հիմա մենք գալիս ենք, ես գալիս եմ Սուրբ Սարգիս եկեղեցուց։ Սեբաստացիներ ուսուցչական երգչախումբը ժամերգությամբ հանդես գալիս։ Մեր կրթահամալիրի 30-ամյակն է։ Շնորհակալ։ Հա, իրոք շնորհավորելու բան է։ Ես երբոր վերցնում եմ, նայում եմ այն օրակարգը, խոսակցությունները, որ հիմա որի շուրջ, որը սոցիալական ցանցում կա, հիմա դուք ավելացրեցիք մի կառավարության նիստում է։ Էդ եմ ասում, ավելացրի, գնաց, չէ՞, նորից սոց ցանցում գնաց այդ բանով։ Ասում ես, բայց այդ ոնց որ թե իմ օրակարգի չի բռնում։ Իմ մարդուս, որը փոփոխությունների մյուսի ուզում է բան լինի, ողջ ծավալով մասնակցի։ Այստեղ վտանգ էստեղ է, որ ասենք, մեկ էլ դու կարող ես կորցնել շատ մեծ, ամենակարևոր շահառուին կարող ես կորցնել, սա կառավարությանն է վերաբերում։ Հա, որովհետև այս տիպի, այս ձևով խոսակցությունները, այս ձևով փոփոխությունների կազմակերպումը, դրա շարունակությունը չի երևում։ Այս դեպքում սատանան ի՞նչ է խորհրդանշում, կներեք։ Ես գիտեք, քանի որ ինքս տեքստ չեմ լսել, քանի չեմ կարդացել, ես չեմ կարող։ Հետո ես չեմ ուզում որևէ ձևով ոչ մեկնաբան լինել, որտեղ ոչ պաշտպանը այդ առումով, հա, ինչի համար տեքստը Աստված է, Աստված է ուղիղ, Աստված է մարդուն, նշանակում է ամեն մարդ զորույա ինքը հասկանա, ինչի ես պիտի դառնամ միջնորդ ու փորձեմ վարչապետի ու քաղաքացու այդ բանը անել, դրա կարիքը ես չեմ տեսնում, որովհետև այլ բաներ կան, դրվագներ, ասեմ, դրսևորումներ, տեսեք այս օրերին ես ներքաշված էի, ես այդ բանի պատճառով էլի ես համարում եմ իշխանության ներսում արդեն այդ արատը, այս անգամ արդեն քաղաքային իշխանության և ուրեմն բանի նրա ներկայացիչ վարչական շրջանի, երբ որ առաջի պլան կարող են մղվել ոչ թե քաղաքացու հասարակության կենցաղի, բնակավայրի նոր կազմակերպման, չէ՞, բնակչի եւ իշխանության հարաբերությունների, երբ որ նոր խնդիրներ նոր հարթության մեջ են առաջարկվում, ինչը մենք փորձում ենք Բանգլադեշում անել հարավարևմտյան զանգվածում, այլ դրա փոխարեն դա վերածվի նորից այլ տիպի, բերվել ցանկապատների, հերթական անջրպետների, նոր անջրպետների, իբր արճակատումների միսի, եւ կանգնես ու նայես ու չհասկանաս, ես ոնց եղավ, ոնց բերեցիք, սրա վրա եք ուզում սպառենք մենք մեր էներգիան, բա եթե մեզ էլ կորցրեցիք, ինձ էլ կորցրեցիք, միսին բա ով է լինելու այդ գործանողը, այստեղ է վտանգը նորից։ Ես դրա համար չեմ ուզում բանանեմ, գնամ այդ առաջարկած ճանապարհով։ Պարոն Բլյան, ձեր երգչախումբը եկեղեցում երգել է Աստծո գոյության կանխավարկածով, ճիշտ է, որ Աստված կա, այդ գոյության կանխավարկածով։ Վարչապետը կառավարության նիստում խոսել է սատանայի գոյության կանխավարկածով, որ կա նաև սատանա։ Սա եմ ուզում հասկանալ, ինչ է կատարվում այնուամենայնիվ։ Ես, տեսեք, էլի մի օրինակ բերեմ, այս մեր բանի օրերին, վարչապետը չի ասել, որ չկա, այս մասին է խոսում։ Այս օրերին, չէ, մեր երգեցիկ խմբեր երեխաների, քո երեխայի 5-6-րդ դասանցիներ, 4-րդ դասանցիներ, մենք փորձեցինք այդ քո ասած դիլեմանալ ձևով լուծել, չէ, իրական երեխաները
ուխտի ձևով, ասենք դուրս են գալիս հարավարևմտյան զանգվածից, եւ ունեն հնարավորություն ընտրել եկեղեցի, ուրեմն Արարատյան հայրապետական թեմի մոտակա, եւ որպես ուխտի ճանապարհ անցնել իրենց ուսուցիչների, ծնողների, սովորողների հետ, մտնել եկեղեցի, խոնար, որպես ուրեմն բան, երկել, շարականներ երկել, ստանալ օրհնությունը, իրենց մեջ հաստատել Աստվածայինը, կապ հաստատել եկեղեցու սպասավորի, քահանայի, միսի բան հետ։ Ես կարծում եմ մենք հաստատման ճանապարհով պետք է գնանք։ Սա է այդ ճանապարհը, որովհետև սա է համերաշխության ճանապարհը, եւ այդ է հասարակության, կներեք, ես օրինակները բերեցի իմ կյանքից, իմ դաշտից, հա, որպեսզի հասկանալի լինի, թե ես ինչի վրա եմ հիմա կենտրոնացված, ես որ ասում եմ, նկատի ունեմ մի հսկա կրթը համալիր, որ իր 30-րդ տարում հասարակությանը տալիք առնելիք ունի, չէ, եւ իր 30-ամյակ էստոնական օրերը օգտագործեց, որ մաքուր աշխատանք այն, արի իշխանություն, արի ինձ հետ նոր մակարդակում հարաբերվի, բայց մեկ էլ նայում ես, որ իշխանությունը, հա, փոխանակ էս առաջարկը ընդունի, չէ, փոխանակ կազմակերպի այդ հարաբերությունները, որովհետև մենք փոխանցելու լիքը բաներ ունենք, ձեռքբերումներ, որովհետև փոփոխությունների ամբողջ գործը պետք է կազմակերպվի այս ձեռքբերումների վրա, հասարակության ամենաակտիվ, ամենաընդունակ, ամենահավատարիմ, եթե կուզեք, որովհետև ինքը իր համար է անում, իր ներսում է անում, ինքը հանձնարարություն չի կատարում, դրա համար դա ամենահավատարիմ խումբն է, եւ այստեղ Աստծու հաստատումը, հա, այս գործերի մեջը, եւ այդ դեպքում արդեն Սատանան չի կարող նահանջել, համենայն դեպս Սատանան այս փուլում չի կարող դառնալ հերոս, կենտրոն, հա, եւ մեր ուրեմն ձախողումները մենք Սատանայի վրա չենք կարող բարդել, սա արդեն մեր մարդկային, հա, մեր սովորական այս ձախողումները, որտեղ Սատանային հա մեղադրել չես կարող։ Շնորհակալություն, պարոն Բլյան, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի ղեկավար Աշոտ Բլյանի հետ։